Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես Արշակն եմ Գասպարյան և մենք զրուցում ենք Հայաստանում իրականացվող արդարադատության ոլորտի բարեփոխումներից։ Այսօր իմ հյուրն է իրավունքի պաշտպանության և զարգացման հիմնադրամի տնօրեն Տիկին Գենյա Պետրոսյանը։ Այսօր մենք զրուցելու ենք իրավական և դատական բարեփոխումների 2022-26 թվականների ռազմավարության և դրա գից գործողությունների ծրագրի մասին, և կուզեմ առավել շատ ուշադրություն դարձնենք մի քանի ռազմավարական ուղղություններ, որ էթիկայի հանձնաժողովն է, դատարանների գերծ անհրաժեշտության խնդրի լուծումն է, և շատ կուզեմ տեսնենք իրավական և դատական բարեփոխումները մեր երկրում, ինչու են ընտրվել այս ռազմավարական ուղղությունները, ինչ հետազոտություն կա սրա հիմքում, ինչպես է հաշվետվողականությունը ընդհանրապես այս ռազմավարության լինում և ինչպես են գնահատում, որ հետո հաշվետու լինենք։ Այս հարցերի շուրջ կուզեմ զրուցենք, խոսքը ձեզ։ Շնորհակալություն, կարևոր և հետաքրքիր հարցերի համար։ Նախ սկսենք նրանից, որ դատական և իրավական բարեփոխումների ռազմավարությունը լինելով բավականին լայնածավալ ոլորտներին վերաբերող ռազմավարություն և դրանից բխող գործողությունների ծրագիրը ևս, բնականաբար պետք է հիմնված լինի հետազոտահեն ուրեմն հիմքերի վրա, և պետք է իր հիմքում ունենա թե վիճակագրական, թե նախորդիվ իրականացված ռազմավարությունների, ընդունված օրենսդրական ակտերի, իրավագիրար պրակտիկայի վերլուծություն, և ըստ էության դրա հիման վրա վերհանված խնդիրների, բացերի խնդիրը լուծելու նպատակով փորձի նախատեսել հստակ նպատակներ, գործողություններ, թիրախներ, խնդիրներ առաջադրի, և բնականաբար պետք է նաև նախատեսի անհրաժեշտ և արդյունավետ մշտադիտարկման և վերահսկողության համակարգ, որը հնարավորություն կտա նաև ընթացքում, հա, ռազմավարության և գործողությունների ծրագրի իրականացման ընթացքում անհրաժեշտության դեպքում փոփոխություններ կատարել։ Այո, և այդ տեսանկյունից ես կարող եմ ասել, որ այո, իհարկե նույն 19-23 թվականի ռազմավարություն, այնուհետև 22-26 թվականի ժամանակահատվածի համար ընդհանրապես դատական և իրավական բարեփոխումների ռազմավարությունը ներածական իր նկարագրական մասերում ներառում է բնականաբար որոշակի վերլուծություններ առկա իրավիճակի վերաբերյալ, օրենսդրական խնդիրների վերաբերյալ, իրավագիտական պրակտիկայի վերաբերյալ։ Այնուամենայնիվ կան այնպիսի իրավիճակներ, երբ որ մենք տեսնում ենք, որ առանց հիմնավորման որոշակի գործողություններ ընդհանրապես հանվում են ռազմավարությունից կամ փոփոխության են ենթարկվում, և դրա վերլուծական հիմնավորումը մենք չենք տեսնում ռազմավարության տեքստում, օրինակ վերեմ 19-23 թվականների ռազմավարության մեջ ընդգրկված դատախազությանը վերաբերող հատվածը, որը ենթադրում էր, որ գլխավոր դատախազի դերը պետք է նվազեցվի ներկայացական մարմինների ձևավորման գործընթացում, պետք է վերանայվի որակավորման հանձնաժողովի, էթիկայի հանձնաժողովի ձևավորման կանոնները, և այդ կապակցությամբ 2022-26 թվականի ռազմավարությունը պարզապես այդ հատվածը դուրս թողնվեց, և որևէ հիմնավորում չներկայացվեց առայն, թե ինչներ ըստ էության դրա այս գործողությունը և այս խնդիրը ներառելու, այնուհետև թեպետ կոչվում է կարծես իրավական և դատական բարեփոխումներ, բայց սա կարծես թե նույնիսկ դատական իշխանությանը չէ, զուտ դատարաններին վերաբերվող ինչ-որ փաստաթուղթ դարձա, որտեղ և քննչական և դատախազական մարմինները, ինչպես նշեցիք, այդպես թրատուրս։ Այնտեղ կան որոշակի գործողությունների, որ մենք տեսնում ենք նույն բարեարկության ստուգման համակարգի կատարելագործման ուղղությամբ, բայց այնուամենայնիվ այդ ձեր կողմից մատնանշված խնդիրը, որ արդյոք հիմնավորված են և արդյոք այդ գործողություն իր տակ ունի այդ բավարար բազան, այդ որոշ գործողությունների մասով առնվազն հասարակությունը չի կարող տեսնել այդ հիմնավորվածությունը թե ներառելու, թե հանելու մասով։ Եթե խոսենք մասնակցայնության գործընթացի մասին, նշեմ, որ նախագիծը երկու անգամ դրվեց Իդրավ հարթակում քննարկման հանրային, և այդ ընթացքում
կազմակերպությունները հասարակական հնարավորություն ունեցան ներկայացնել իրենց դիտարկումներն առաջարկությունները, որոշ առաջարկություններ ընդունվել են եւ վերանայված տարբերակում տեղ են գտել, օրինակ նույն դատավորների էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովի կազմավորման կարգին, հա, վերաբերող կարգավորումն է, որ առհասարակ երկրորդ ռազմավարության մեջ այստեղ օրինակ մենք տեսնում ենք, որ առհասարակ կարգապահական պատասխանության մասը այլևս հանվեց, եւ ըստեյության դա հիմնավորված չէր, որովհետեւ չենք կարող համարել, որ 19-ից 23 թվականի ռազմավարության նախատեսված այդ խնդիրների ամբողջ զանգվածը լուծվեց այդ մի քանի օրերական փոփոխությունների կատարման արդյունքում, կամ ասենք հանձնաժողովի կազմը ընդամենը 8 անդամ դարձնելու եւ 2 ոչ դատավոր անդամ ներառելու արդյունքում, քանի որ ի վերջո այդ 2 ոչ դատավոր անդամների ներկայությունը հանձնաժողովում որևէ ազդեցություն, այո, ազդեցություն չի թողնում, որովհետև իրենք ըստեյության գերակշռ մասնակցություն չունեն եւ չեն կարող ըստեյության ազդել որոշումների կայացման գործընթացի վրա։ Եվ այս տեսանկյունից ես կցանկանայի նշել, որ առհասարակ էթիկայի կարգապահական հարցերի հանձնաժողովի գործունեությունը մշտապես եղել է հանրային վերահսկողությունից դուրս եւ բավականին խնդրահարույց։ Այդ խնդիրները բազմաթիվ միջազգային, տեղական կազմակերպությունների մարդյունքներ պաշտպանի արտահերձակույցով են բարձացվել, քանի որ այս փուլը ըստեյության գաղտնի է, հրապարակման ենթակա չեն համապատասխան փաստաթղթերը, դիմումները, դիմումներին տրված պատասխանները, եւ ճնշող մեծամասնության դեպքում վարույթներ չեն հարուցվում կարգապահական հանձնաժողովի կողմից դատավորների նկատմամբ, եւ հասարակության հանրության համար անհասկանալի առնվազն դառնում, թե ասենք ինչու մեկ դատավորի նկատմամբ կարող է հարուցվել, կամ ինչու ասենք բավականին ակնհայտ եւ կոպիտ, հա, խախտում առերվույթ խախտման պարագայում որևէ վարույթ չի հարուցվում, եւ մենք գտնում ենք, որ հենց Հայաստանի Հանրապետության իրավագիտական պրակտիկայի խնդիրները հաշվի առնելով, որքան էլ որ միջազգային եվրոպական առաջադեմ չափանիշներին գուցե որոշ տեսանկյունից ոչ այդքան համահունչ լինի մեր առաջարկը, բայց մեր հայաստանյան համատեքստը հաշվի առնելով անհրաժեշտ է որոշակի հարաբերականություն եւ որոշակի հանրային վերահսկողության գործիքներ ապահովել նաեւ այս հանձնաժողովի գործունեության ոլորտում։ Հիմա այս տեսանկյունից 22-ից 26 թվականների ռազմավարության մեջ նախատեսված կազմի ընդլայնում կա նաև նախագիծ, ըստ որի արդեն 11 անդամի մասին է խոսքը, եւ ըստ էության 6 դատավոր անդամներ, 5 ոչ դատավոր անդամներ, բավականին ոչ դատավոր անդամների թիվը ավելացվել է, չնայած էլի մենք կարող ենք ունենալ ըստ էության այդ նույն խնդիրը, եւ որ մի համուրա գործեն բոլոր դատավորները եւ փորձեն կորպորատիվ շահեր պաշտպանեն։ Այստեղ նաեւ որպես այլընտրանք մենք առաջարկում էինք որոշակի հրապարակայնություն տալ որոշումների եւ դատավորի հեղինակությունը պաշտպանելու նպատակով պարզապես որևէ անհատական տվյալներ չներառել, թե գործի մասնակցող անձանց, թե դատավորի մասը, բայց առնվազն հասարակության համար պարզ կդառնան այս հանձնաժողովի պատճառաբանությունները եւ պարզ կդառնա, թե որ դեպքերում է, որ հանձնաժողովը համարում է, որ կա կարգապահական վարույթի հարուցման հիմք, եւ որ դեպքերում է, որ նման հիմքերը առկա չեն։ Սրանք շատ կարեւոր բաներ են, բաղադրատարեր են մեր ռազմավարության մեջ, եւ այդուհանդերձ ռազմավարությունը կարծես վերջնարդյունքը մի տեսակ, եթե կարելի է այդպես ձևակերպել, վերջնարդյունքը առավել արդար կամ առավել արդարադատ դատական համակարգ ունենալու սկզբունք, ասեմ, թե ռազմավարական ուղղություն կարծես թե չկա, կան գործողություններ, բայց մեր հասարակությունը եւ տարբեր բարոմետրեր, որոնք չափել են մեր արդարադատության ընկալումը կամ արդարադատության թափանցիկությունը կամ հաշվետվողականությունը, միշտ եղել է այդ վստահության խնդիրը, պակասը, եւ վստահությունը կարծես թե պիտի ձևավորվի նաեւ առավել թափանցիկ, առավել հաշվետու, եւ միևնույն ժամանակ պետությունը գոնե պիտի ունենա առնվազն այդպիսի ոնց որ առաքելության նման մի բան, գոնե ինչ որ նպատակ, որ ինչ ենք անում, որպեսզի մեր դատավորները լինեն առավել արդյունավետ։ Ու իմ կարծիքով կարծես այստեղ մի քիչ թերացած է ռազմավարությունը։ Շնորհակալություն, եւ իրոք շատ կիսում եմ ձեր դիրքորոշումը, առայն որ հանրային վստահություն եւ ամենակարևոր
բաղադրիչն է հանդիսանում դատական իշխանության արդյունավետության տեսանկյունից, վերջո հանրային վստահության մակարդակը հենց զգալի չափով պայմանավորում է դատական իշխանության արդյունավետ գործունեությունը եւ դաստեցության անհրաժեշտ նախապայման է հանդիսանում։ Այս տեսանկյունից տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ մեր հանրային վստահության մակարդակը դատական մակարդակի նկատմամբ շատ ցածր է եղել եւ վերջին հետազոտությունները նույնպես ցույց են տալիս, որ ըստեյության այդ ոլորտում շատ աննշան փոփոխություններ են նկատվել եւ թեև մենք մշտապես ունեցել ենք ոլորտային ռազմավարություններ, ունեցել ենք համանդրական բարեփոխումների գործընթացներ, որոնք որ ըստեյության դատական իշխանության անկախության իրավշրջաններն են գնալով ամրապնդել, այնուամենայնիվ որպես վերջնարդյունք միևնույն է հենց քաղաքացին ինքն իր մաշկի վրա այդ բոլոր ռազմավարությունների եւ ծրագրերի արդյունքը զգալու տեսանկյունից հանրային վստահության մակարդակով է հենց չափում այդ բոլոր գործողությունների եւ ռազմավարությունների արդյունավետությունը, հա, եւ եթե մենք դեռ չունենք այդ հանրային վստահությունը դատական համակարգի նկատմամբ, չեն կարող համալ այդ բոլոր ռազմավարությունները կամ օրենսդրությունները։ Բայց ցավը նաեւ որ կարծես նպատակը չկա նաեւ, այսինքն ռազմավարական ուղղություն կամ ուղղության ինչ-որ մի մաս, որպեսզի իմ ու ձեր վստահությունը բարձրանա, այդպիսի ոչ նպատակ կա, ոչ դրատակի մնացած գործողություններ։ Եվ այստեղ շատ հռետորական է, բայց հարց է առաջանալու, իսկ ինչ եթե մենք չունենանք ընդհանրապես այդ ռազմավարություն, ի՞նչ է փոխվելու։ Ինչ է տալիս այս ռազմավարությունը։ Ես անկախ հաշվետու արդյունավետ դատական իշխանություն, հանրային վստահությունը վայելող դատական իշխանություն ունենալու այդ սկզբունքները եւ ձևակերպումները եղել են, եթե մենք ասենք պատմական ակնարկ կատարենք, նայենք նախորդիվ ընդունված ռազմավարությունները, միշտ նման ձևակերպներ մենք կտեսնենք ռազմավարություններում։ Հա, եթե այսպես տարանջատենք հեղափոխությունից առաջ ընկած ժամանակահատվածը հեղափոխությունից հետոյի հետ, առնվազն կարող եմ հստակ արձանագրել, որ քաղաքական կամքի բացակայության պայմաններում այս բոլոր ռազմավարությունները եւ օրենսդրական ակտերը եւ ինստիտուցիոնալ նույնիսկ բարեփոխումները նորից արդյունավետ չեն լինելու, հա, որովհետեւ ի վերջո պետք է լինի շատ հստակ քաղաքական կամք, այդ անկախ թափանցի անկողմնակալ անարճար դատական իշխանությունը հաշվետու դատական համակարգ ունենալու կապակցությամբ։ Ես ամեն դեպքում գտնում եմ, որ ռազմավարությունը ընդունել է եւ դրա իրականացումը, դրա մշտադիտարկումը պարբերական շատ կարեւոր է այն առումով, որ հակառակ դեպքում մենք չենք ունենա այդպես արդյունավետ եւ համակարգված քաղաքականություն այս ոլորտում, մենք հնարավորություն չենք ունենա ընդհանրապես տեսնել եւ չափել ինչքանով են մեր կողմից ձեռնարկվող գործողությունները արդյունավետ, ինչ կարիքներ կան, հա, այս ոլորտում եւ կարողանանք ճիշտ ժամանակին համակարգային հասցեագրել այդ բոլոր խնդիրները ոչ հատվածական կերպով։ Կարող եմ նաև ասել, որ իրականում կան մի շարք գործողություններ նույն ռազմավարության մեջ, որոնք միտված են այդ նպատակի իրագործմանը, բարեվարկության ստուգման համակարգի ներդրումը, նույն կարգապական պատասխանության մեխանիզմների բարելավումը, նաև արդարադրության որակի բարձրացման ուղված գործողությունները, որոնք այդ դատավորների բեռնաթափման ուղված գործողություններ են ներառում, այդ մասով արդեն իսկ կան ընդունված օրենսդրական ակտեր, որոնցով ըստեյության բազմաթիվ բարույթներ տեղափոխվում են դատարանից դեպի նոտարների դաշտ եւ այսպիսով մի մեծ զանգված գործերի ըստեյության դուրս է գալիս դատական համակարգի։ Բայց դա էլ պայմանով դրատակ 200,000 դրամ առավելագույն ցուցիչ բան կա, սահման կա կարծես, չէ՞։ Այնտեղ իհարկե կան սահմանափակումներ եւ իհարկե կա դատական բաղոքարկման իրավունք այսպես թե այնպես, այնուամենայնիվ դեռ իհարկե պետք է տեսնենք ինչպես դա պրակտիկայում կգործի եւ ինչքանով իրապես կթեթեվացնի դատական համակարգը, բայց ես չեմ ուզենա այդ ամենը կապել ամբողջությամբ այն ծանրաբեռնվածության խնդրի հետ, հա՞։ Այդ ուզում եի գամ դեպի ծանրաբեռնվածությունը եւ շատ հաճախ նաեւ եթե չեմ սխալվում նախարարը արդարադատության հենց դրանով սկսեց հիմնավորումը, որ մենք ունենք ահավոր ծանրաբեռնված դատական համակարգ եւ քրեական ոլորտից, հա, մարդիկ տարիներով առանձնատության մեջ են մնում, գործը չի քննվում։ Գործը ինչու չի քննվում, այդտեղ կա քննիչի բանը, ճանասիրությունը ողջամիտ եւ բան բավարար այս գործի մեջ, այդտեղ կան դատախազական հսկողության գործեր, բայց այդտեղ կա դատարան, որը ուշացնում է, որովհետեւ մինիստը հունվարին է, մյուս նիստը սեպտեմբերին։
Այդ նույն իմաստով հենց նույն վարչական դատարանի բեռնաթափման, այսպես ասած, անաբեռնվածության նվազման մասով ստեղծվեց այդ ինչ-որ մի մաս, որ հայցադիմումների ինչ-որ մի հատված, նաև քաղաքացիական գործերով պետք է ինչ-որ անեն նաև նոտարները։ Դե լավ, դա շատ կարևոր մի բան է, որովհետև հատկապես նաև քրեական ոլորտում ընդհանրապես աշխարհը գնում է նրա, որ դատարան շատ քիչ գործ հասնի։ Եվ արտադատական լուծումները պիտի գերակշիռ մաս լինեն, եւ շատ ծանր, եւ շատ մեծ գումարների, եթե դա վարչական կամ քաղաքացիական գործեր, շատ կարևոր խնդիրների դեպքում պիտի դատարանին անհանգստացնեն։ Մենք ամեն փոքրիկ դրպանահատությունից մինչև, չգիտեմ, ամենածանր հանցագործությունը տանում ենք դեպի դատարան։ Եվ ես իմաստով էի ուզում նաև դիտարկենք, ոչ միայն դիտարկենք, այլ եւս մեկ անգամ արձանագրենք, որ այդ դատախազության բարեփոխումների անհրաժեշտության բացակայությունը կարծես թե, որովհետև դուք ասում եք, որ քաղաքական կամք է պետք ցանկացած փաստաթուղթ իրագործելու համար, բայց այս փաստաթուղթը, որի անունը ռազմավարությունը, հենց դա քաղաքական կամքն է պետության, որ մենք ուզում ենք այսպիսի պետություն, այսպիսի արդարադատություն եւ այսպիսի իրավական համակարգ ունենալ։ Հիմա եթե դատախազությունը մեջտեղից հանում ենք կամ քնչական գործողությունները եւ քնչական կոմիտեի եւ ընդհանրապես քնչական մարմինների բարեփոխումը, նույն կերպով կալանավորումներն են լինելու, նույն կերպով քնչական գործողություններն են լինելու, նույն կերպով գործերը գնալու են դատարան, այն դեպքում, երբ որ ելի եմ ասում, դայվերշները, արտադատական լուծումները շատ ավելի խրախուսելի են։ Եվ սրանից ուզում եմ գալ դեպի այդ գեր հագեցած ծառը բեռնվածության խնդիրը դատարանների, ի՞նչ է սա, որտեղից է գալիս եւ ի՞նչ բանալի է տալիս մեզ իրավական դատական բարեփոխումների սույն գործող ռազմավարությունը, որ արդյունավետ լինի այդ գործերի սակավությունը կամ բանը բեռնաթափումը դատարանների։ Այստեղ ես ոչ միանշանակ դիրքորոշում ունեմ առայն, որ իրականում մեր արդարության որակը եւ այդ ողջամիտ ժամկետների համատարած խախտումները պայմանավորված են բացառապես դատավորների քիչ քանակով եւ այդ գործերի մեծաթիվ լինելու հանգամանքով։ Ես շատ դեպքում նաև փաստաբանական գործունեություն եմ իրականացնում եւ շատ դեպքերում նկատում եմ, որ նախ նիստերի միջակայքը կարող է, ինչպես դուք նշեցիք, բավականին ոչ արդարացված, ոչ հիմնավորված երկար լինել եւ այստեղ ակնհայտ է, որ ասենք տարվա ընթացքում մեկ հատ կամ երկու հատ նիստ նշանակելու բարակայում արդեն մենք ունենալու ենք ողջամիտ ժամկետի խախտում, կամ մենք վարչական վերաքնջի դատարանում եւս ունենք խնդիր, երբ որ մեր կազմակերպությունը ուսումնասիրեց վերաքնջ բողոքների ներկայացումից հետո առաջին նիստի նշանակման ժամկետները, տեսանք, որ բազմաթիվ դեպքերում, ամ մեծ մասի դեպքերում այդ ժամկետը կարող է 1 տարի տևել, մինչեւ որ առաջին նիստը կնշանակվի վերաքնջ վարչական դատարանում։ Ես կարող եմ նաև արձանագրել, որ որոշ դեպքերում նկատում ենք, որ դատավորի ոչ բավարար կոմպետենտությունը եւս կարող է պատճառ դառնալ անընդհատ գծկերու դատական գործի քննությունը եւ կարծես դատավորը չունի այդ գործի լուծումը եւ այսպես գծկելու միջոցով փորձում է ողակի ժամանակ շահել ողջամիտ անձի արդարադատականության իրավունքը ակնհայտորեն խախտելու որպես հետևանք ունելով այդ խախտումը։ Եվ այստեղ նաև կցանկանայի նշել, որ Մարդուհանքն Եվրոպական դատարանը Հայաստանի կազմամբ ունի մի շարք վճռներ, որոնք վերաբերում են ողջամիտ ժամկետի խախտմանը, եւ մենք ինչ ենք տեսնում, որ ընդհանրապես երբ որ վճիռ է կայացվում պետության նկատմամբ, ոչ միայն պետությունը պետք է անհատական միջոց ձեռնարկի կոնկրետ անձի խախտված իրավունքի վերականգնման ուղղությամբ, այլ նաև պետք է ընդհանուր միջոց ձեռնարկի պարտավոր այդ իրականացնել կոնվենցիայի ներքո, որպեսզի նմանատիպ խախտումները բացառվեն, այսինքն կրկնվողական անկատներ չլինեն, այլ համակարգային խնդիր, եթե առկա է, որը կարող է այլ անձի նույն խախտման, իրավունքի խախտման հանգեցնել, դա բացառվի եւ վերացվի, հա, եւ ողջամիտ ժամկետի խախտման առումով մենք այս խնդիրը հստակ տեսնում ենք։ Այստեղ մենք տեսնում ենք նաեւ որոշակի օրենսդրական, հա, խնդիրներ, որոնք որ եւս նպաստում են ողջամիտ ժամկետների խախտմանը կամ այդ խախտումների կանխարգելման ոչ արդյունավետությանը։ Օրինակ, բերեն ողջամիտ ժամկետի խախտման հիմքով ոչ ընդհակամնասի հատուցման իրավունքի ուղղման օրենսդրական կարգավորումը, որը որ բավականին թերի է, թեև տեսականորեն կա արդարադատականության իրավունքի խախտման դեպքում ոչ ընդհակամնասի հատուցման իրավունք, սակայն
Ընկանով, որքանով չկա այդ վարույթի ընթացակարգային կարգավորումը եւ մանրամասները եւ առանձնատկությունները, գործիք կակազմերը, որոնք պետք է դատարանը կիրառի, օրինակ դիցուկ ողջամիտ ժամկետի խախտման դեպքում, դա ըստեյության դառնում է մի անարդյունավետ օրենսդրական կարգավորում, որը ուղղակի հռչակագրային առումով գոյություն ունի, բայց գործնականում չունի եւ դատական պրակտիկայում, եթե չեմ սխալվում, ընդամենը մեկ դատական գործ եղել, որը այն է շարունակ, եթե չեմ ասում, դեռևս պետք է քննության փուլում գտնվի ոչ ինքնական վնասի հատուցման մասով, այն դեպքում, երբ որ անձը փորձում է հենց այս իրավունքի խախտման վերականգնում, փնտրել դատարանում եւ ստանալ վնասի հատուցում, եւ ես տային է շարունակ, այո, եւ տային է շարունակ, եւս պետք է այսպիսով նույնը վերաբերում է վիճակագրական ցուցիչներին, այստեղ եւս ունենք խնդիրներ, երբ որ մենք տեսնում ենք, որ հենց դատական օրենսգիրքը ըստեյության հնարավորություն չի տալիս այդ վիճակագրությունը վարելու եւ տեսնելու, թե որքան է իրական տևողությունը գործի քննության դատարանում, այդ թվում ներառելով դատական իստերի միջև ունկած միջակայքերը, չհաշված նաեւ այն, որ չունենք դեռևս այդ ինքնաշխատ վիճակագրությունը վարելու հնարավորություն եւ միշտ ցուցիչներ այդ վիճակագրությունը չի վարվում, այսինքն այս բոլորը գործոններ են, որոնք որ նպաստում են այս իրավունքի խախտմանը։ Ունենք ԲԴԽ-ի որոշում, որը վերաբերում է գործերի քննության միջին ուղանիշային տևողություններին, սակայն իրավական պրակտիկայում ըստեյության դա թղթի վրա մնացած որոշում է եւ դատավորների կողմից որպես այդպեսին չի կիրառվում։ Քանի որ դատական ակտերի հարկադիր կատարումը եւս արդարադատական իրավունքի բաղադրիչ է հանդիսանում, որտեղ եթե դու ստացար դատական ակտի օգուտ քես, սակայն չկարողացար այն ի կատարածել, ըստեյության քո արդարադատական իրավունքը նորից այնպես հարչակագրային իրավունքի է վերածվում, այստեղ մենք նույն խնդիրն ենք արձանագրում։ Բայց դա օրենսդրական խնդիր է, թե էլի քաղաքական կամքի։ Տեսեք, այս առաջարկը մենք ներկայացրեցինք նախագծի վերաբերյալ, նշելով, որ առկա օրենսդրական կարգավորումը եւ դրա վերաբերյալ դրված մեկնաբանությունները դատական պրակտիկայում վկայում են այն մասին, որ շատ անարդյունավետ է դատական ակտի չկատարման կամ ձգձգման հետևանքով նորից ոչ ինքնական վնասի հատուցման ինստիտուտը, որը ամրագրված է օրենսդրությամբ։ Անձը պետք է դիմի դատարան հարկադիր կատարման ապահովող ծառայության գործողությունը ոչ իրավաչափ ճանաչելու, այնուհետև դատական ակտից հետո պետք է այդ մամնին դիմի վարչական, փորձի ստանալ այդ հատուցումը, եթե մերժեց նորից պետք է դիմի դատարան, այսինքն հնարավորություն չունի միաժամանակ դատարանի խնդրել այդ երկու պահանջը միասին, այո, քննել եւ թե ճանաչել ոչ իրավաչափ գործողություն, անգործություն, եւ թե ստանալ դրա այդ կապած փոխհատուցում, այսինքն նույն խնդիրն է, անձը կարող է այն է շարունակ հարկադիր չհասնել իր վճռի հարկադիր կատարման, այնուհետև փորձել դատական համակարգում այդ իրավունքի դիմաց ստանալ որոշակի վնասի հատուցում, խախտման դիմաց, եւ այդեղ եւս անորոշ տարիներ։ Գիտեսան, հիմա տեսեք, 19-ից մինչեւ 22 թվականը ունեցել են գործող ռազմավարություն իրավական եւ դատական։ 22 թվականից գրեցինք նորը, հաստատվեց նոր ռազմավարությունը մինչև 26 թվական։ Ձեր կողմից ներկայացված եւ դեռևս չներկայացված բազմաթիվ խնդիրները, սկսած քաղաքական կամքից, վերջացած ընդհանրապես արդար եւ անաչար դատարան ունենալու խնդրի բացակայությունից, սրանք բաներ են, որոնք ի վերջո պիտի քաղաքացիները որևէ կերպ տեղյակ լինեն։ Եթե գանք դեպի խոսքի մեր, այսպես ասած, վերջնական ակորդը, որ կարողանանք հասկանալ, ինչպես է գնահատվում լավ էս ամենը, ինչ գործիքակազմ ունի արդարադատության նախարարությունը, միգուցե դատական դեպքում, ովքեր են գործող կառույցները, հա, այս վերջերս, եթե չեմ սխալվում, երևի ամիս առաջ էր, մենք ունեցանք նոր հարթակ datairaf.am-ը, կարծեմ, որը հենց նախատեսված է իրավական դատական բարեփոխումների մասին հետադարձ կապ տա ժողովրդի մարդկանց, ասի, ինչ է կատարվում։ Ինչը կարծում, ինչպես է ես գնահատում առ այսօր իրականացվել, ինչպես է այսօր գնահատվում եւ ինչպես, ինչպիսի կանխատեսում ունենք, որ ես դատա իրավ կայքը ինչ է մեզ տալու։ Կարծեմ, այդ հարթակը պետք է դեռ արդյունավետությունը գնահատվի այն տեսանկյունից, որ հասկանանք արդյոք իրոք քաղաքացիները տեղյակ են այդ հարթակի մասին, արդյոք օգտվում են այդ հարթակից, հարթակում զետեղված է անհրաժեշտ տեղեկատվությունը, հաշվետվությունները,
նկարագրված են գործողությունները եւ ավելի պարզ մաչելի ձևաչափով դրանց կատարման հետ կապված տեղեկատվությունը զետեղված է, հնարավորություն է դες ավելի հեշտ ճանապարով ծանոթանալու ընթացքին, հասկանալու որ գործողություններ են կատարվել, որոնք մնացել են անկատար, ժամկետները, պատասխանատու մարմինները, այդ բոլոր տեղեկությունները կան, բայց թե որքանով է իրականում, իմ կարծիքով մի փոքր էս պահին գուցե վաղ է հաշվելու, որ այդքան էլ իսկ մինչ այս դա, մինչև դատա իրավը կսկսի գործել, ինչպես է գնահատում իրականացվել, ինչպես է, եթե դուք իրավաբան պրոֆեսիոնալ չեք, չգիտեք ինչը իրավական դատական բարեփոխումը, բայց դուք ուզում եք տեսնել երկիրը, գնում են նրան, որ դատավորը լինի առավել արդար, ուզում եք մտեք, նայեք, տեսնեք, հետաքրքրվեք։ Տեսեք, կան այդ հաշվետվությունները տեղադրված էին արդարադրության նախարարության կայքում եւ այսօր էլ տեղադրված են, այսինքն այս երկու հարթակն էլ օգտագործվում են որպես հաշվետվողականության մեխանիզմ, առկա են նաև այդ մարմինները, օրինակ այս ռազմավարության մասով մենք ունենք մշտադիտարկման խորհուրդ, որը բավականին ներկայացչական մարմին է եւ իրականացնում է ծրագրի ուրեմն մշտադիտարկումը, հաշվետվություններն է հաստատում, զեկույցներով է հանդես գալիս, այնուհետև իրավասու է նաև առաջարկներ ներկայացնել պատասխանատու մարմիններին կոնկրետ գործողությունների մասով, կարող է կառավարության առաջարկներ ներկայացնել փոփոխություններ կատարելու ռազմավարության եւ ծրագրի մեջ, եւ նաեւ որպես երկրորդ գործիք առկա է հասարակական կազմակերպությունների աշխատանքային խումբ, որը երկրորդ գործիքն է տվել ռազմավարության մշտադիտարկման տեսանկյունից, այստեղ եւս ոլորտային հասարակական կազմակերպությունները միավորված եւ պարբերաբար նախարարի հրամանով է ստեղծված խումբը իրականացում են քննարկումներ։ Բայց ձեր ասած խնդիրը ավելի շատ վերաբերում են թե որքանով այս ամենը քաղաքացու համար, հա, սովորական քաղաքացու համար հասկանալի, մատչելի եւ իրապես այսպես վերահսկողության ենթակա։ Իսկ ավելի հակված եմ ամեն դեպքում քաղաքացու տեսանկյունից ավելի արդյունք տեսնելու չափանիշն եմ ես ավելի շատ տեսնում, այսինքն քաղաքացին ի վերջո այդ բոլոր գործողությունները, դրանց կատարման նպատակով ընդունված ամենտրական ակտերը կամ ինստիտուտները, որոնք որ ստեղծվել են, գնահատելու է կոնկրետ անձամբ իր, հա, դատական համակարգի հետ շփման արդյունքում, այսինքն ի վերջո ինքն է ձևավորելու, հա, իր ընկալում արդարադատության որակի, անկողնակալության, այո, այս ամենին։ Եվ այստեղ այդ կարևոր սկզբունքն է շատ տեղին նշել, որ արդարադատությունը ոչ միայն պետք է իրականացվի, այլ պետք է ընկալվի որպես այդպիսին, եւ այս առումով շատ կարևոր է նաեւ նշել ոչ միայն այդ անկախության չափանիշները, այստեղ պետք է նշեմ, որ վեթինգի իրականացումը իհարկե թողած իր հետևանքներն ունի հանրային վստահության տեսանկյունից, որովհետև ի վերջո այն դատավորները, որոնք որ շատ քաղաքական զգայուն գործերով արդեն հայտնի են հասարակության, նրանք շարունակեցին պաշտոնավորել, նույնիսկ որոշ դեպքերում առաջ խաղացումներ ունեցան, եւ այստեղ իհարկե միանշանակ հասարակությունը ունի հարցեր, բայց եւ միանշանակ ես չեմ կարող այս ռազմավարությունը եւ իրականացված աշխատանքները այսպես չթերարժեվորել, եւ ամեն դեպքում ես տեսնում եմ, որ կան հստակ գործողություններ, նույն բարեվարկության իմաստուկման արդեն պարբերական համակարգի ներդրումը, որը պետք է տեղ ունենան, որոնք միտված են այդ նպատակը իրագործման, այսինքն պետությունը իմ գնահատմամբ գնում է այդ ուղությամբ։ Այլ հարց է, թե որքան է իսկապես իրավագիտական պրակտիկայում այդ ամենը հանգեցնելու շոշափելի արդյունքի նույն քաղաքացու տեսանկյունից, եւ այստեղ շատ բան կախված է հենց դատավորից եւ դատարանից։ Տեսեք, արդարադատության որակի մասին, երբ որ մենք խոսում ենք, այստեղ իրավական որոշակյության սկզբունքը, կանխատեսելիության սկզբունքը, դատական ակտի հիմնավորվածության սկզբունքը հենց այն կարևոր նախապայմաններն են, որոնք քաղաքացի մոտ այդ հանրային վստահությունը կձևավորեն կամ չեն ձևավորի։ Եթե քաղաքացին անընդհատ առնչվում է չհիմնավորված, չպատճառաբանված դատական ակտի հետ, բնականաբար իրա մոտ որոշակի ընկալում է ձևավորվում արդարադատության թե որակի, թե դատավորի անկախության, անաչառության հետ կապված, եւ այստեղ չեմ կարող չնշել, որ վիճրաբեկ դատանի հենց մակարդակում մենք ունենք հստակ խնդիր,
դատական ակտերի չպատճառաբանվածության մասին խոսքը վերաբերում է բողոքների ընդունելությունը մերժելու վերաբերյալ որոշումներին, որոնք որ չնայած որ առկա են սահմանական դատանի բազմաթիվ որոշումներ, այդպես էլ չեն պատճառաբանվում, այսինքն ֆորմալ առումով են վերվում այդ ուրեմն ձևակերպումները, բայց կոնկրետ գործի հանգամանքների հետ կապված որևէ պատճառաբանություն այդ դատական ակտերում մենք չենք տեսնում։ Եվ նման պայմաններում մենք նույնիսկ ունենք վճիռ Հայաստանի նկատմամբ Եվրոպական դատանի կողմից կայացված, որը վերաբերում է հենց վճռաբեկ դատանի կողմից նման մի այսպես որոշման կայացմանը, թե գործնեության լուծող դատական ակտի մասին այդտեղ խոսքը, սակայն նույն տրամաբանությունը միևնույն աշխատում է հենց այս ընդունելության որոշումների համատեքստում։ Ինչու, որովհետև երբ որ վճռաբեկ դատանը արդեն նախադեպային որոշում է կայացրել, որոշակի օրենքին տվել է որոշակի մեկնաբանություն, եւ մենք տեսնում ենք, որ Ստորադաս Ատյանի դատարանները իրենց վճռով հակասող մեկնաբանություն եւ կիրառություն են տվել օրենսդրական ակտին, սա ըստ էության պետք է հանգեցնի այդ բողոքի վարույթ ընդունմանը վճռաբեկ դատանում։ Իսկ եթե այդ բողոքը ընդհանրապես վարույթ չի ընդունվում եւ որևէ պատճառաբանություն չի ներկայացվում դրա վերաբերյալ, արդեն մենք ըստ էության գործում ենք այնպիսի մի իրավիճակի հետ, որ ստացվում է, որ վճռաբեկ դատանը շեղում է իր իսկ կողմից։ Իրավական համակարգն է կարծես արդեն նույնիսկ ստանում։ Նախադեպից շեղվում է, եւ եթե իհարկե իրավունք ունի վճռաբեկ դատանը որոշ դեպքերում փոխել իր դիրքորոշումը, սակայն այս դեպքում այդ փոփոխությունը պետք է շատ հստակ հիմնավորված ու պատճառաբանված լինի։ Իսկ այս պարագայում առանց որևէ պատճառաբանության մենք տեսնում ենք, որ մի դեպքում վճռաբեկ բողոքը ընդունվել է, կայացվել է X որոշումը, մեկ այլ դեպքում է, որ ես չեմ ստացել այդ նույն իրավիճակի հետ կապված այդ X որոշումը Ստորադաս Ատյաններում, վճռաբեկ դատանում ես պարզապես այդ արդարադրության հասունելիությունից եմ զրկվել։ Ուրեմն դիսոնանսն է առաջանում ընդհանրապես։ Այո։ Պետության ինձ ասում են, որ արդեն մեր ժամանակը սպառվել է, շնորհակալություն շատ շատ բավականին զրույցի համար։ Հարգելի ուղդիրներ, մենք զրուցում էինք իրավունքի զարգացման եւ պաշտպանության կենտրոնի տնօրեն Տիկին Կենյա Պետրոսյանի հետ, զրուցում էինք իրավական եւ դատական բարեփոխումների 2022-2026 թվականի ռազմավարությունից։ Ինչպես տեսակ, մենք ունենք բավականին առաջընթաց մեր ռազմավարական փաստաթղթերում, բայց եւ այնպես դեռևս մնում ենք հասարակության վստահության խնդրի առաջ արդարադատության և ընդհանրապես դատական համակարգի վերաբերյալ։ Շնորհակալություն, կհանդիպենք։